Ռուսաստանի հետ ստեղծված ճգնաժամը եղած թեկնածուներից ով ավելի լավ կկարգավորի։ Սամոն կարա Ռուսիա հետ էլի լեզու գտնի։ Ուրիշ ոչ մեկ չի կարա։ Թող թողեն Սամոն աշխատի նորմալ ձևի, մարդը նորմալ ծրագրեր ա ներկայացրել, թող նորմալ թողեն մարդը աշխատի, չխանգարեն մարդին։ Այլ կողից օգնեն, ոչ թե խանգարեն, այլ կողից օգնեն մարդին, որ կարենա մի բանի հասնենք մենք։ Թե չէ Եվրոպա, Եվրոպա, ես ապագա չեմ տենում Եվրոպային։ 15 թվին էլ Եվրոպան խի չօգնեց մեզի։ Հենց սենց 15 թվին խի չօգնեց։ Ֆրանսիան էլ ընդ է, Գերմանիան էլ ընդ է, Ամերիկան էլ ընդ է, սաղ թողին գացին թուրք կոտորեց հայ ազգին։ Դե չթողեին այդ հային, պահպանեին այդ 15 թվին։ Հո ասելով ոչի։ Ասում են ռուսն էլ վերջում եկա, բայց եկավ չէ մարդը, վերջում եկավ էլի հասավ էլի ձեռք մեկնեց, չէ մեզի։ Սամվել Կարապետյանը կարա, Ռոբերտ Քոչարյանը կարա, Գագիկ Ծառուկյանը կարան։ Բոլորն էլ շրջապատով մարդիկ են, որ կապեր ունեն Ռուսաստանի հետ, մեծ կապեր ունեն, շատ բան կարան իրանք անեն։ Իշխանությունը 8 տարի եկել է իշխանության գլուխ, 8 տարում դու մի հատ ոլորտ նշի, որ իրանք մտել են զարգացնեն եւ զարգացրել են։ Կարաս այդպես ոլորտ նշես, թե գյուղատնտեսությունը, թե բանակը, թե դպրոցը, թե համալսարանը, թե բուժ միավորումը, հիմա ինչին ա կպե, եկեղեցին կարա ինքը սա բանանի, վերափոխությունների լավացնի, չի կարա։ Ինքը շարժում է մենակ թուրքերի պահանջով, թուրքերը ինչ պահանջում են, էս էլ իր ասած կզծրածի պես կատարում է։